Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է նոյեմբերի 10-ի համար։ Օրը երկուշաբթի է եւ տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու։ Գնանք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին նոյեմբերի 10-ին։ Հարգելի խոյեր, այդ օրը ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, ամենակարևորը։ Եվ այստեղ եւ կամ առանձին հանդիպում ունեք մեկ ուրիշի հետ, առանձին կարող հանդիպել կամ շփվել ձեր ընկերոջ հետ, կարող հանդիպել, հետո գալ պատմել այդ ամենը ձեր ընկերոջը, հա, ինչ որ պահեր են այստեղ։ Կամ հենց ցույց է տալիս, որ հանդիպում ձեր ընկերոջը կարևոր բան է դա, կամ այնպիսի ընկեր է, ում որ վաղուց չեք տեսել։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք, մորա ցուլերը, մեկ րոպե, գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին նոյեմբերի 10-ին։ Հարգելի ցուլեր, այդ օրը կարող եք հանդիպել կամ շփվել ձեզ համար մտերիմ անձնավորության հետ։ Նաև ինչ-որ մի բան է ձեզ հիասթափեցնում կամ տհաճ պահեր կան, դա ձեզ տխրեցնում է կամ հիասթափվում եք ինչ-որ մեկից կամ ինչ-որ բանից։ Հեռախոսազանգ կունենաք եւ ոչ մի հնարավորություն ձեր ձեռքից բաց կթողնեք։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք եկվորյակներին։ Ինչ է սպասվում եկվորյակներին նոյեմբերի 10-ին։
Հարգելի եկորյակներ, այդ օրը ոմանց կարող են սերխոստովանել կամ դուք սերխոստովանեք ինչ-որ մեկին, դե սիրված կզգաք, լավ կզգաք եւ այստեղ չար մարդիկ անմիջապես կարող են նախանձել, կարող են միգուցե նաեւ զրպարտել, դե չգիտեմ, այդտեղ չար խոսքեր են, միգուցե նաեւ ձեր սիրո հետ է կապված, կարող է դա տեղի ունենում աշխատանքի վայրում, տեղի ունենում այնպեսի մի վայրում, որ մարդիկ տեսնում են, որ ինչ-որ սիրահարված հայացքով մեկին եք նայում եւ սկսում են բան բասել։ Կամ զգում են, որ դուք տենց ձեզ լավ եք զգում, ուզում են ձեր տրամադրությունը գցել, որովհետեւ հաղթանակաստրուց կգաք ինչ-որ մի հարցի վերաբերյալ։ Գործնական հանդիպում ունեք, գործնական խոսակցություն, միգուցե դա է, որ ձեր օգտին է ավարտվում։ Նաեւ ժամը ձեզ համար շատ կարեւոր է, ժամին ուշադրություն դարձրեք, որպեսզի չուշանաք ոչ մի տեղից։ Եվ ինչ-որ բան եք ձեր ձեռքից բաց թողնելու այդ օրը, որից է հնարավորություն, նաև օրվա վերջ ծանր ու թեթև կանեք, որից է մտքեր, որովից է հարցեր, այդպես ինչ-որ հարցերին վերաբերող։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին նոյեմբերի 10-ին։ Հարգելի խեցգետիններ, այդ օրը ոչ է նամակ կստանաք, ոչ է փաթեթ կստանաք, տեղեկատվություն, ինչ-որ մեկ այդ նամակագրական կապի մեջ կլինեք, ոմանք են նաև ինչ-որ մեկ այդ նամակագրական կապի միջոցով վիճում են։ Սուտ կա, սուտի պատճառով է կարող է վեճը, ուշադիր եղեք, նաև ոմանք տուն կարող են մաքրել, հա, կարող են ձեզ գրել, որ հիմա գալիս ենք, տունը մաքրեք, հավաքեք, ոնց որ ձեր ժամանակից տրամադրեք այն բանին, որ այս պահին պետք է չանեիք, եւ հետո սուտ խոսան չկան, որը ձեր ձեռքում է, շատ բան ձեզանից է կախված, որը ինչպես կընդունեք։ Ոմանք կընդունվեն աշխատանքի, ոմանք շատ աշխատանք կունենան, շատ պատվերներ եք ունենում, կամ աշխատանքի վայրում ավելի շատ է աշխատանքը, բիզնեսը առաջ կտանեք, ոմանք նաև այստեղ պետական հիմնարկություն կա, կարող է հանդիպում եք պետական աշխատողի հետ, դա կարող է լինել բժիշկ, կարող է լինել ուսման կենտրոնի հետ կապված է այնտեղ, ռեկտոր, դեկան եւ այլն, եւ հույսով լցված եք, կամ հույսներ դել եք ինչ-որ մեկի վրա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնային կառույցներին։ Ինչ է սպասվում առուսներին նոյեմբերի 10-ին։
Հարգելի առուսները, այդ օրը հանկարծակի լուր եք լսելու, նաև ոմանք նվեր կգնեն, ոմանք նվեր կստանան, միգուցե այդ լուրն է ձեզ համար նվեր որպես։ Կսպասեք ինչ-որ մեկին, ինչ-որ բանի, երեխաների հետ կապված իրադարձություն է, միգուցե դա է հանկարծակի լուր, որ ինչ-որ մեկի երեխայի ծնունդն է կամ հանկարծակի լուրը դա կարող է որ դες հրավիրում են այդ ծնունդին, հա, պետք է գնաք եւ նվեր եք գնում։ Նաև ձեր երեխաները կարող են ինչ-որ մի բան ասեն ձեզ, դա է հանկարծակի լուր։ Սա նաև ընտանեկան կյանքն է, ոմանք կցանկանան ընտանիք կազմել, կամ ընտանիքի անդամների հետ կլինեք ավելի շատ։ Հաղթանակած դուրս կգաք որևիցե իրավիճակում եւ նաեւ դա կարող է ձեզ մոտ ավել հույս է արթնացնում կամ հույսներդ կդնեք դրանից հետո ինչ-որ մի բանի վրա կամ ինչ-որ մեկի վրա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կույսերի։ Ինչ է սպասվում կույսերին նոյեմբերի 10-ին։ Հարգելի կույսեր, այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք ձեզ համար շատ մտերիմ անձնավորության հետ, հանկարծակի լուր կլսեք, հաջողություն է ձեզ սպասվում որևիցե ոլորտում, բիզնեսում, աշխատանքում եւ այլն։ Այսքանը, ուրիշ ոչինչ չունեք։ Ամենայն դեպս մեկը մյուսից լավ բան։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կշերկներին։ Ինչ է սպասվում կշերկներին նոյեմբերի 10-ին։ Հարգելի կշերկներ, այդ օրը ոչ նորություն կլսեք, որտեղ որ կարող է ասվում է, որ ինչ-որ գործեր են ավարտվում, ինչ-որ գործեր են վերջացել, կամ վերջնական որոշում կկայացնեք այդ նորություն լսելուց հետո, ինչ-որ մի բան այց կարող եք հեռանալ, ինչ-որ մեկից կարող եք նաև հեռանալ, հանել ձեր կյանքից, կամ դա կարող է լինել ժամանակավոր, ինչ-որ մեկից կարող գնում է ոչ օտար երկիր կամ ոչ միտեղ եւ ժամանակով իրենց հեռանում եք։
Եվ սա կարող է լինել ոչ իրավիճակ, որտեղ որ գումար եք վճարում եւ այդ process-ը ձեզանից գնում է, օրինակ, թեկուզ 1 ամիս, հա, վճարեցիք վերջ։ Ոչ հնարավորություն կարող եք ձեր ձեռքից այդ օրը բաց թողնել եւ ճանապարհ եք գնալու կամ որևիցե մարդիկ են գալու ձեզ մոտ։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին նոյեմբերի 10-ին։ Հարգելի կարիճներ, այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք ձեր ընկերոջ հետ, իրար հետ ոչ գաղտնի գործողություններ կանեք կամ կարող եք իմանալ, որ ինքը գաղտնի սիրային հարաբերություններ ունի կամ եռանկյուն կամ միգուցե նաև դուք ինքներդ եք պատմում, որ դուք ունեք այդ հարաբերությունները։ Նաև դա կարող է լինել ընկերոջ հետ, այսինքն կարող է արթնանում է, որ սիրավեպ է արթնանում ձեր եւ ձեր ընկերոջ միջև։ Եվ օրվա ընթացքում կտատանվեք, ծանոթ կանեք, միգուցե նաև ձեր ընկերը ինչ-որ մի բան է ասում այդ առումով, թաքուն սիրավեպի կամ եռանկյուն հարաբերությունների հետ կապված ինչ-որ բաներ է կարող ասում ձեզ, որ ինչ-որ բան է բացահայտում։ Ամենայն դեպս օրվա ընթացքում կամ կասկածներով եք լցվում կամ ծանոթ եք անում, որ չէ իրավիճակ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին նոյեմբերի 10-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օրը ոչ է հարցում հաղթանակած դուրս կգաք ինչ-որ մի բան ձեր օգտին է ավարտվելու։ Նաև կարող եք հանդիպել ձեր մտերիմ մարդկանց երեխաների հետ, միգուցե նաև սա ձեր երեխաներն են ում հետ այդ օրը ավելի մտերմիկ կլինեք,
Միգուցե այդ իրավիճակ է, որ գնում եք ձեր մտերիմ հարազատ մարդու հետ, օրինակ ձեր հղիությունը ստուգելու համար, ձեր կարող է քույրն է, ձեր ընկերուհին է, հա, որ ձեզ հարազատ եք համարում է, գնում եք իրար հետ այդ պրոցեդուրան կատարելու համար, կամ երեխաներին եք տանում ոյցե պրոցեդուրայի, որը եւս կատարվում է ամեն ամիս։ Եվ սա կարող է վերջին մեկ ամսվա իրավիճակ է, որը ավարտվում է, միգուցե երեխաների հետ կապված, կարող ծնունդի եք պատրաստվում եւ այլն, եւ հիմա արդեն ոնց որ անում եք այդ առիթը, վերջացնում եք կամ այդ առիթի հետ կապված որևիցե հարցեր եւ ձեզ օգնում է ձեզ համար մտերիմ անձնավորություն։ Ոմանք այդ օրը ժամադրություն ունեն սիրային, ոմանք նաեւ պայմանավորվածություն իրենց հարազատ մարդկանց հետ։ Ձեզ երջանիկ կզգաք, լավ կզգաք, սպասում եք ինչ որ մարդկանց ժամ եք ասել կամ իրենք են ժամ ասել, չնայած այստեղ ավելի շատ իրենք են ժամ ասել չեն գալիս կամ մի խոսքով ինչ որ մի բան այստեղ սպասում եք հստակ ժամ, որ ասվել է եւ դեռ չկա այդ ժամին այն ինչ որ պետք է լինի։ Եվ հաջողություն ունեք այդ օրը։ Միգուցե նաև ձեր մտերիմ անձնավորության հղիության հետ է կապված եւ դուք եք գնում իրանց հետ։ Ձեր հարազատը կարող է լինել եւ դուք իր հետ գնում եք այդ մեկ ամսվա պրոցեդուրային։ Մի խոսքով ինչ որ երեխաների հետ կապված, մեկ ամսվա հետ կապված ինչ որ բաներ են եւ ձեր մտերիմ մարդկանց։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին նոյեմբերի 10-ին։ Հարգելի այս եղջյուրներ, այդ օրը ոչ մի բան կավարտվի ձեզ մոտ, կվերջանա կամ դուք եք վերջնակետ դնելու, դուք եք ավարտելու, դուք եք վերջնական որոշումներ կայացնելու, ճանապարհ կարող եք գնալ կամ ինչ որ մարդիկ կարող են գալ ձեզ մոտ, նաև երեխաների հետ կապված որևիցե իրադարձություններ են այդ օրը, կարող ծնունդ է, առիթ է, կնունք է եւ այլն, այն ինչ որ պահեր են։ Երեխաների մոտ է ինչ որ մի բան ավարտվում։ Այդ օրը այն նա է ավարտում, որը որ մնացել էր։ Այդ գործերը կային կամ այնտեղ չեք դնում կամ ժամանակ չկար հա դրանք ավարտելու համար։ Եվ որ ավարտին ուրախ կլինեք, բարձր տրամադրություն կունենաք, էներգիայով լի կլինեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսների։ Ինչ է սպասվում ջրհոսներին նոյեմբերի 10-ին։
Հարգելի ջրհոսներ, այդ օրը երկակի օրը, առավոտյան երջանիկ եք, ինչ-որ բան է ձեզ երջանկացնելու, գումար կարող եք ծախսել, գումարի մասին կարող եք խոսել, գումար կարող եք ծախսել, վճարել ինչ-որ մի բան և դա ձեր կյանքից հեռացնել, ինչ-որ մեկը կարող է գնալ ձեզանից, ինչ-որ բան կարող է նաև գնալ ձեզանից, այդ օրը ճանապարհ եք գնալու կամ ինչ-որ մարդիկ նաև կարող են գալ ձեզ մոտ։ Եվ ոչ թե նորություն եք լսելու կամ հիասթափվում եք, ինչ-որ մեկի մասին եք լսում, հիասթափվում եք, կամ նաև կարող եք տխրել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկներին։ Ինչ է սպասվում ձկներին նոյեմբերի 10-ին։ Հարգելի ձկներ, այդ օրը ինչ-որ մի բան է ձեզ հիասթափեցնում, ինչ-որ մի բան է ձեզ տխրեցնում, միգուցե ինչ-որ բան պետք է վճարեք, դրա համար եք տխրում, հիասթափվում, գումարը կստանաք և կվճարեք, կամ վճարում եք, կամ տալիս եք ինչ-որ մեկին։ Մի խոսքով գումարը գնալու է, կամ այստեղ գումարի մասին է խոսքը, գնում և դա է ձեզ տխրեցնում, միգուցե պարտքի մասին է խոսքը և այլն, դա է ձեզ տխրեցնում, այդ հետո գումար է գալու։ Ժամը ձեզ համար շատ կարևոր է, ժամին ուշադրություն դարձրեք, որպեսզի չուշանաք, նաև հանկարծակի լուր այդ օրը կլսեք և ոմանք սիրո խոստովանություն են լսում, անում, նաև դա կարող է լինել սիրված եք ձեզ զգում, ձեր հարազատների շրջապատում եք լինում, ինչ-որ մի բան է տեղի ունենում, որ ձեզ լավ եք զգում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։